Բարև ձեզ, դուք Վարդենիսից եք։ Ոչ։ Որտեղից եք։ Երևանից։ Այստեղ եք պարզապես։ Քույրը մեկն է։ Գնացա։ Ընդհանուր իրավիճակին ծանոթ եք, ինչ է կատարվում սահմանում։ Լսելով, լսելով։ Ոչինչ չգիտեմ։ Իսկ ձեր բարեկամների մոտ եք այստեղ։ Այստեղ մի հոգի կա, որ իր քրոջ թորը հրազդանից զոհվել է։ Իսկ նրանց մոտ տրամադրվածություն ինչպես է, ինչ որ խուճապային դուրս գալու քաղաք։ Ոչ մի բան, ես բոլորին հարցեմ, ասում եմ գնանք ու՞ր գնանք։ Ու՞ր գնանք։ Եկել է սուր, կմնաս, ասի կմնամ, ի՞նչ է եղել։ Չէ, աջան, ոչ մի բան չի լինի։ Ես համոզված եմ։ Մենակ է դրսի ոտը կդրեն ես Հայաստանից։ Ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ։